Ֆրանկենշտեյնի ձեռքին գրված է Love is the answer, սերն է պատասխանը։ Մարկ Գրիգորյանի ամենահայտնի լուսանկարն արվել է Լոնդոնում։ Այն մի քանի անգամ մասնակցել է տարբեր ցուցահանդեսների, տպվել է ամսագրերում։ Այժմ էլ մասնակցում է Սայատնովա 6 հասցեում բացված ցուցահանդեսին։ Հենց այս լուսանկարի անվանումից էլ ծնվեց ցուցահանդեսի անվանումը, սերն է պատասխանը։ Ես եկա այստեղ ուսանողներիս հետ գինի խմելու, խոսելու, զրուցելու եւ տեսա, որ այստեղ կախած էին Զավեն Խաչիկյանի լուսանկարները։ Եվ մի անգամից ոնց կարծես թե միտք ծակեց իմ նկարները ուրեմն ցույց տալու։ Լրագրողն իր արխիվի 10,000 լուսանկարներից ընտրել է լավագույն 10-ը, որոնք ինչ-որ կերպ առնչվում են թեմայի հետ։ Դրանք արվել են աշխարհի տարբեր երկրներում։ Մարկ Գրիգորյանի օբյեկտիվից չեն վրիպել նույնիսկ ամենաանհավանական պահերը։ Լրագրողն իրեն պրոֆեսիոնալ լուսանկարիչ չի համարում, թեև ուսանել է տաղանդավոր լուսանկարիչների մոտ։ Խոստովանում է, յուրաքանչյուր լուսանկար ունի արարման իր պատմությունը։ Այստեղ ես կանգնել եմ անձրևի տակ մոտ 20 րոպե, մինչև այս մարդ գա ու սկսի այստեղով անցնել։ Բավականին երկար ժամանակ խնդրել եմ այս կնոջը, որ գա եւ կանգնի այստեղ։ Սերն է պատասխանը, ցուցահանդեսը Սայատնովա 6 հասցեում կլինի մոտ 2 շաբաթ։ Հայաստանում այն Մարկ Գրիգորյանի երկրորդ ցուցահանդեսն է։ Պորտֆոլիոն հարստացնելուց հետո կլինեն նոր ցուցահանդեսներ։ Արման Մալխասյան, Ալբերտ Գալստյան, ՋԱՄ լրատվական։